Հիմա ուզում եմ, որ քաղաքակիր կերպով լսեն, որ ինչ ենք անելու։ Եվ այն մասնագետների միջոցով, որոնց շատ հաճախ դուրս ենք դրել մենք մեր կյանքից, շատերի չենք էլ ճանաչում, բարձր մասնագետներ են մարդիկ։ Անցյալ օրը հանդիպել եմ բարձր տեխնոլոգիաների կամ տեղեկատվական տեխնոլոգիաների մեր տարբեր խմբերի մասնագետներ հետ, այստեղ են հիմա, ոմանք եմ տեսնում եմ։ Այդ մարդկանց աշխատանքը, ներդրումը, իրենց ստեղծածը, դրանք փոքրիկ մոդելներ են մեր կյանքի։ Ես ոստիկանները չեն, չէ՞։ Դրանք փոքրիկ մոդելներ են մեր կյանքի ստեղծումը, և մենք դրանց մասին էլ պետք է խոսենք։ Գիտեն, որ մեր ժողովուրդը ամեն ինչ գիտի, ամեն ինչ, ինչ ասես գիտեն, ասես ես ինչ բան դե գիտենք, այդ ձանձրալի է, բայց այս պիտի դառնա նաև կրթության միջոց մեզ համար, և ինչպես ասացի, խնդիրները մենք գիտենք, լուծումների մասին է մեր խոսքը, գալիք Հայաստանի մասին է մեր խոսքը, ես հենց անմիջապես գալիք Հայաստանի մասին է, ոչ թե երազական 20-30-50 տարի հետո, այլ այս փոփոխության արդյունքում ծնված Հայաստանի մասին է մեր խոսքը, անմիջական Հայաստանի մասին է մեր խոսքը, բեռը 50 տարվա վրա չթողնելու մասին է մեր խոսքը, որ ես երեխաներն ու երիտասարդները չասենք ձեզ համար ենք անում, ոչ, ոչ թե իրենց համար ենք անում, այլ այդ ապագան ոչ թե պատրաստում ենք իրենց համար, այդ իրենց պետք է պատրաստենք այդ ապագայի համար։ Սա պիտի լինի մեր մոտեցման բանաձևը, որովհետև մենք ինչ որ առաջարկում ենք մեր կյանքում, ինչ որ թելադրում ենք, ինչ որ տալիս ենք, դրանք լավ են, բայց պատրաստի նյութ չեն կարող լինել սերունդների համար, սերունդները պետք է պատրաստվեն այդ նյութերը օգտագործելու համար, որովհետև մեր տարածաշրջանը, մեր կյանքը բոլոր տեսակի մարտահրավերներով լեցուն է, մենք 10 տարի առաջ չպիտի մտածենք, որ այսօրվա մեջ ենք հայտնվելու, դրա համար էլ պատրաստ չենք գտնվել այս մարտահրավերներին, ուղղակիորեն չենք մտածել դրա մասին, չենք պատրաստվել, շարունակաբար չենք պատրաստվում, ես ասել եմ, ապագան ենք պատրաստում, գալիքն ենք պատրաստում, 30 տարի հետո ինչ է լինելու, ծրագրել ենք, մտածել ենք, կոնցեպտներ ենք սարքել եւ այլն, բայց կենթանի մարդուն չենք պատրաստել այ դրա համար, ասելով, որ դա անորոշություններով լեցուն ժամանակահատվածը, այս տարածաշրջանը, մեր երկիրը թշնամիներով է շրջապատված, շատ հաճախ բարեկամ թշնամիներով է շրջապատված, ուղղակի մեր կյանքի կենսագործունեության և գոյության սպառնացող վտանգով թշնամիներով է շրջապատված, մեր ներսի գործակալական թշնամիներով է շրջապատված, լցված մեր կյանքի մեջ ուղղակի, մենք սրանց չենք էլ պատրաստել, իմիջի այլոց ենք վերաբերվել, իմիջի այլոց, այն Շպիոն Օնիկի պատմության նման, գիտեք, չէ՞, Շպիոն Օնիկի պատմություն, ոչ չգիտեք, է, համ է, Շպիոն Օնիկի տանկողնը, ես իմացա գիտեք, դրա համար հղում տվեցի Շպիոն Օնիկին, չգիտեք, չափազանցում եմ, որ պատմեմ, գիտենք, բայց պատմեմ, համ է, գիտեք, բայց պատմ եք ասում եք դա։ Մի հատ Էդգար Ղազարյանին ողջուն եք, Ղազարյան վերսս Ղազարյան ռինգում հայտնվելու համար։ Միջայլուց, հա ուրիշ բան եմ պիտի ասեմ, բայց սա վերջում կասեմ։ Ուրեմն, բայց գիտեք լավ պատմում, ոչինչ, այն անորսալի ջոյի նման եղավ, ուրեմն, երկրորդ աշխարհամարտից հետո գերմանացիները ասում են, որ մի բան ունենք, գործակալուն, շպիոն, գործակալուն, լրտես, գործակալ, նա շպիոն է, լրտես կամ գործակալ ենք ունեցել Հայաստանում, մի հատ գնացեք գտեք այդ մարդուն, տեսեք ուրը, գործակալ, թաքնված, լրտես, վերջը գալիս են Հայաստան, Գյումրիում է լինում պարզվում, հասցեն գիտեն, ապան տեղը գիտեն, ասում են նախապես որ տեղա ապրացել, ասում են ընդեղ մի հատ դեղատուն կա, այդ դեղատան կողքն է,
կհարցնեք դեղատունը, եւ որ ասեն դեղատուն, գնանք Շպիոն Օնիկի տունը։ Ասենք կգտնեք տունը կողքին։ Այս մարդի գալիս են Գյումրի, այն ժամանակ Լենինական, իջնում են փողոցում, հարցնում են, ասում են, «Էս ինչ դեղատունը որտեղ է»։ Ասում են, «Աջ գնաց, ձախ գնաց, էս ինչ կանց, կհասնես մեր թաղերը, մեր ստրոյմաշ»։ Այ Շպիոն Օնիկի տան կողքն է ճիշտ է դեղատունը։ Գինի մեր մոտ։ Ուրեմն, այո, գործակալներով լեցուն, դրա համար եմ ասում, բոլորն էլ գիտեն ով են, ինչ են, ինստիտուտները չեն գործում, այն ինստիտուտները, որոնք կոչված են իրենց գործառույթները իրականացնելու երկրի անվտանգության իմաստով, ինչով են զբաղված, ՀԴՄ կտրոններով են զբաղված, մարդ բռնելով են զբաղված, մարդկանց ճնշելով են զբաղված, գործարարներին ստիպելով, որ այս կամ այն ձևով որևէ կերպով, որևէ քաղաքացիական կեցվածք չունենա, սրանցով են զբաղված։ Այսինքն ամբողջ ինչի մասին որ մենք խոսում ենք, այդ համակարգերի ոչ միայն փտած, այլև իրենց գործառույթները չիրականացնող են։ Եվ հետևաբար, երբ ասում են, որ անմիջական ապագայի մասին եմ ասած, անմիջական, ուղղակի, ոչ 5 տարի, ոչ 10 տարի հետո, ոչ 20 տարի հետո, ոչ 30 տարի հետո, դրանք լավ են բոլոր, ինչքան ուզում եք պլանավորում արեք, ինչքան ուզում եք արեք, ինչքան ուզում եք երազ, նստեք թղթերի վրա դեղին մատիտով, կապույտ գրիչով, կարմիր ներկերով, սիրուն բաներ կազմեք, ցանկեր կազմեք այդ թղթերի վրա, ժողովուրդ, դրանք չեն աշխատելու, եթե մարդը չկա, չեն գործելու, աչքի համար հաճելի են լինելու, տպավորության համար հրաշք են լինելու, բայց չեն գործելու, չեն գործելու ուղղակի, եթե մենք, էլի եմ ասում, մեզ եւ սերնդին չպատրաստեցինք այդ ապագայի համար, եւ ոչ թե մտածեցինք ապագան բերելու այս սերնդին փակցնելու, ոչ, հետևաբար այս հարթակը այդպիսին է լինելու, մինչև մեր, նաև միևնույն ժամանակ, ժողովուրդ ջան, երկու հարց կա, դրանք հրապարակային խոսելու չեն, գործողությունների եւ մեր գործունեության իմաստով, խնդրում եմ թույլ տաք, որ դրանց մասին չասեմ, ամենակարևոր կոնցեպտուալ մեր պայքարի փոփոխություններն են դրանք, ամենակարևոր, դրանք ուղղակի մեր մտորումների արդյունքում ծնվել են հունիսի 12-ի այդ արյունալի դեպքի պատճառով, հասկանալով հանդերձ, նորից եմ ասում, ես մտածել եմ, որ այս մարդիկ կրակ կբացեն, ռումբ կնետեն ժողովրդի վրա, արյուն տենչացող մարդը եւ մարդիկ են, բայց մինչև վերջը մտքիս ծայրով չեմ հավատացել, ազնիվ կերպով խոստովանում եմ, դա չեմ հավատացել, որ կանեն, բայց դա թույլ է տվել մեզ, այսինքն այդ իրականությունը ուղղակիորեն մեզ դրել է նոր մոտեցումների ու մարտահրավերների առջև, ամբողջությամ վերատեսությանը ենթարկվել մեր տեղեկատվական դաշտում գործելու կերպերը, եղանակները, բավականին մեծ եւ հետաքրքիր համակարգ է ստեղծվել եւ ստեղծում եւ զարգանալու միտումներով բոլոր, ովքեր որ մասնագիտական ընդդություններ ունեն եւ այլն, կարող են իրենք դիմել, ներկայանալ, իրենց ծառայությունները առաջարկել, սրանք էլ ներգրավվածության իմաստով կարևոր են։ Երկրորդը մեր մարզային այցելությունները, ինչպես ասեցի, հիմա էլ ուղի դիմում են մեր քաղաքական միավորներին, հասարակական միավորներին, տեղեկանալու դեպքում հորդորում եմ, խնդրում եմ, որպեսզի բոլորին ասեք, որ տեղերում, որպեսզի մենք կարողանանք իրենց հանդիպել, ունենալու ենք ոչ այսպես հրապարակային, այլ դահլիճային հանդիպումներ, գյուղերում հանդիպումներ, մարդկանց այդ ամենածայր աստիճանի ինտենսիվ շփումներով հանդիպումներ, ուղղակիորեն մարդկանց տներից դուրս բերելու հանդիպումներ, իրենց ձեռքը բռնած լինելու հանդիպումներ, մեր մարզերի ժողովուրդը մենակ են ապրում, հավատացեք, մենք դեպքից դեպք, առիթից առիթ իրադարձություններով են գնում այնտեղ, եւ իրենք իրավունք ունեն բողոքելու, իրավունք ունեն գանգատվելու,
Ժամանակին ասում էին ընտրությունից ընտրություն եք գալիս, հիմա ասում են կարիքից կարիք եք գալիս, ոչ, այդ ամբողջությունը մենք պիտի երկրում ստեղծենք, այս շարժումը երկրում տեր դառնալու հավակնությունը պիտի ունենա, դրսևորի և իրականացնի, տեր լինելու շարժումը։ Հիմա Սուրբ Աննայում հավաքվելու իմաստով, թեպետ ես ասել էի, որ օրը մեջ կհանդիպենք, բայց ավելի լավը, որպես նաև պատրաստության ընթացքը կարողանանք, մենք կհանդիպենք այս անգամ ոչ, կհանդիպենք 5-7-ի և հաջորդ 2-7-ի, այսինքն 5-7-ի, 2-7-ի օրերով կհանդիպենք, 3 օրվա տարբերությամբ, որպես նաև խումբը կարողանա պատրաստվել, պատասխանատուներն են լինելու մեր Լիդիան Մանթաշյան և Սվետանուրը, Սվետան Աճենը, նաև կստեղծվի են, արդեն ստեղծված կա, եթե չեմ սխալվում, այդ մարդկային չէ, ինչ է եկացում, մարդկային ուժի հավաքագրման այդ ամբողջ բանքը, հա, և պիտի խնդրեմ, որ նաև ովքեր որև է ձևով իրենց հմտություններով, պատասխանատվության, պատրաստականության, ինչպես նախորդ դեպքում արել են, մոտենան Սվետային և Լիդիային, ավելի շատ Սվետային և Լիդիային և այդ արձանագրումներն էլ անեն, եթե ոչ այսօր, ապա առաջիկա, ինչ օր ենք այսօր, Կիրակի, առաջիկա 5-7-ի օրը անպայմանորեն, սա էլ շատ կարևոր է, երկրորդ մենք ուզում ենք այստեղ, սա մեր տղաներն են առաջարկել, հիմա դրա ձևակերպումը ինչ-որ ձևով կտանք, այստեղ երևի տեղերից մեկում կամ կամարների տակ ուղակի գիրք ենք դնելու, որ այս պայքարի մասնակիցները իրենց անուն ազգանուններով և ստորագրությամբ, եթե կուզեն նաև հեռախոսի թիվը ավելացնեն, եթե չեն ուզի, խնդիր չկա, բայց գոնե անուն ազգանունով և ստորագրության մասնակիցները, այդ չափազանց կարևորը, մենք պետք է այդ արձանագրումը կատարենք, ուղակի, և թվի իմաստով, և մարդկանց իմաստով, անձնականաց, պետք է այս շարժումը անձնականացվի, յուրականչուրի անձնականը պետք է դառնա շարժումը, անձնական, ինձ ընկերները պայքարից, շարժումից առաջ, երբ մոտեցան, ես պարզ ասեմ ձեզ, մոտեցան ասելու համար ու ինչ է կանում, սա չի լինելու և դեր ոչ մի բան չկար, դեր կիրացում, կիրանցում, ոսկեպարում դեպքերը զարգանում էին, նոր, և մենք արդեն որոշել ենք, թե ինչ ընթացքի մեջ ենք մտել, ինձ մոտեցել են, ասում են, ինչ է կանում, և այլն, ձախովը շատ մտերիմ ընկերներ, իմ պատասխանը մեկն է, ինձ հետաքրքիր չի, 1000 հոգի կլինեն, 5000, 100000, սա իմ անձնական թեմանը, իմ անձնական թեմանը սա, որովհետև այն ինչ, որ տեղի ունեմ իմ ապրելու օրոք, իմ աչքերի առջև, իմ պատասխանատվության ներքո, և դա այդ իմաստով է, որ իմ անձնականն է դառնում։